Ուրեմն գործընկերներս նշում են այո ինչի համար է մասնավորապես այս բռնաճնշումների ալիքը ասոցացվում դաշնակցության հետ։ Ինձ համար ահավոր արտասովոր է, երբ որ անձը հարցաքննվում է, ու քնիչը հարցնում է՝ «Կուսակցական ես»։ Կամ ինձ համար անհասկանալի է, երբ որ անձի նկատմամբ կալանավորման միջնորդությունը ներկայացվում ու գրվում է ՀԴ անդամ։ Այն պայմաններ, երբ որ այդ մարդը ՀԴ անդամ չի։ Հիմա այն պահից սկսած, որ մենք նախապես կոնկրետ մի դրվագով նախապես հայտարարել ենք, որ ցուցմունք չենք տալու, ու հետո որոշում ենք ցուցմունք տալ, անձը հայտարարում է, որ ես ընդհանրապես ՀԴ անդամ չեմ, ուսակցական չեմ։ Դա նորմալ է։ Անձը հայտարարում է, որ ՀԴ անդամ չեմ, կուսակցական չեմ։ Այդ այն միակ դեպքն է այս գործերով, որ այդ անձի նկատմամբ կիրառվեց բացակայելու արգելքը եւ գրավը։ Հիմնավոր կասկածը բացակայում է։ Մի հատ զավեշտ ասեմ, խնդրանք, էլ է մի քիչ բան անենք, իրավիճակը թուլացնենք։ Ձերբակալման արձանագրության մեջ գրված է, որ անձը ձերբակալվել է հանցանքը կատարելու ամիջականորեն ծագած կասկածի հիմքով։ Ավելի բարձ, բռնվել է հանցանքը կատարելու։ Բռնվել է հանցանքը կատարելու պահին։ Հիմա ժողովուրդ ջան, ու ընդ որում ենթադրել հանցանքը 40-50 հոգու նյութապես շագրգռելն է հավաքի տանելու համար։ Հիմա ասում եմ հարգելի քնիշ ջան, մի հատ խնդրում եմ, էլի բացատրի այս մարդը առավոտը 8-10 պակաս, 07:50 րոպե։ Իրանց տանը, իր անկողնու տակ, քնած վիճակում ո՞նց է 50 հոգի մարդ պահում։ Ու ո՞նց է հատկապես այդ 50 հոգին, այդ 50 հոգուն ո՞նց է նյութապես, ի՞նչ է անում, ասենք, կթալով մեղր է տալի հատ-հատ ուտեն, չեմ հասկանում։ Սա իրականում կլներ շատ ծիծաղալու կլներ, ուղղակի իրականում լացելու, հա, որովհետև կոնկրետ Արատի Վայոց ձորի մարզային վարչությունը այս իրանց վերջի վիխտկաներով, միջև այդ Երևան քաղաքում տարբեր շրջաններում գործընկերները շատ լավ նշեցին, դաշնակցության նկատմամբ բռնաճնշումները ակնհայտորեն ներևում են մենակ այն հանգամանքով պայմանավորված, որ եթե անձը դա ինձ թվում է արդեն, կարելի է օրինակ ցանկացած հանցակազմի երկրորդ մասը որակյալ հանցակազմ սարքել, եթե դաշնակցական ես, ասենք, եթե գողություն ես արել, նորմալ է, բայց եթե դաշնակցական ես ու գողություն ես արել, արդեն բնակարան մուտքով բան, ասես ծանրացնող հանգամանքով։ Ու եթե դուք էլ մոնիտորինգ անեք, իրականում կտեսնեք, որ այսօր կալանքների, տնային կալանքների մեծ մասը կիրառվում է երկու պարագայում, եթե յա դաշնակցական ես, յա արցախցի ես։ Այս մարդիկ ինչ որ պրոբլեմ ունեն արցախցիների դաշնակցականների հետ, ես դա նույնիսկ սարսափում եմ պատկերացնեմ, օրինակ եթե անձը արցախցի դաշնակցական է, այդ մարդուն ինչ են անել։ Բաթվի բանտում են։ Սա իրականում ես անկեղծ եմ ասում, չեմ ուզում մտնել դետալների մեջ, այստեղ էս բանն են չարեցին, էս միջնորդությունը, այդ միջնորդությունները պետք է առհասարակ չբերվեր դատարան։ Ասենք, գիտեք ոնց, այն կրկեսը խեղկատակությունը ընդեղ է հասել, որ ասում են կուսակցությունը իր անդամներին ինչ-որ ակցիայի հրավիրելու համար նյութապես շահագրգռումը, հազար ներողություն եմ խնդրում եւ ձեզանից եւ մեր ունկնդիրներից, բայց մի հատ իրավիճակ պատկերացնենք, էլի, եթե ցանկացած տղամարդ գնում է իր սիրելի կնոջը, ասում է՝ մի հատ թող թուշը պաչեմ, սիրով պաչում այդ մարդը, որտեղ ցանկանում է, ինքինն էլ է, չէ՞ ցանկանում, նյութապես շահագրգռում է այն դեպքում, երբ որ ասում է՝ $100 վերցալ, թող թուշը պաչեմ։ Հիմա ասում եմ, բերեք։ Չէ, իրականում եմ ասում, անկեղծ եմ ասում, նյութապես շահագրգռել հասկացությունը, առհասարակ այդ ձևակերպումը պետք է իր տակ, իր ունենա որոշակի այն իրավավերլուծությունը, որպեսի պայմաններում անձը չեր անի դա, եթե չստանար այն շահույթը։ Հիմա ինչ որ մեկը ինձ ուզում է ապացուցի, որ դաշնակցականները չեն գալու միտինգի, եթե կարողանային դիցուկ ոտքով գալ, Եղեգնաձորից գործընկերը լավ նշեց, մարդը ո՞նց գահասնի։ Ես իմ մեքենայով Աբովյանից գալիս եմ օրինակ Երևան միտինգի, ընկերս ասում է՝ ես էլ եմ ուզում գամ միտինգի, փող չունեմ, ասում խառաշոն, ստի իրար հետ գնանք։ Հիմա ես իմ ընկերը չնյութապես շագրգռում եմ, թե չէ, չի կարելի
գործ կարել էլ չգիտեն, այսի փնթյության ամենավերջի ստադիանը, երբ որ մարդուն տանում են բաժին, սկզբից ասում են վարչարարություն, կհիշեք, Էրեբունու ոստի, Էրեբունու կենտրոնի մասիվի մի քանի օր առաջվա դեպքերը, շուրջ 20-21-ից ավելի անձանց, ձերբակալում են, ընդ որում լկտիաբար, ծեծելով այդ բերետները, ախր ստահակություն են անում, լավ, այդ չքննարկենք, տարել են 1.5 ժամ, ասել են ձեր նկատմամբ իրականացնում ենք վարչական ձերբակալություն, 1.5 ժամ հետո ցուցում է եկելա Միլպետին, ներողություն եմ խնդրում, քրեականի պետին, որ չէ, վարչարարություն չի, թեքեք քրեական, ընդ որում այդ օրը նույն բանի համար Սաղինը վարչական է եղել, երրորդ էտապին է դարել քրեական, ասում քրեական ի՞նչ է, մեկ չեն կողնորոշվում խուլիգանություն կարեն, ավազակային հարցակում կարեն, զանգվածային անկարգություն կարեն, չգիտեմ, գիտեք ժորդ, ես ուզում եմ ոչ թե կոչ հանել քնչական կոմիտեին, ղեկավարությանը, հա, որտեղ ղեկավարությունից որևէ ակնկալիք չկա, ոչ ոստիկանության, ոչ քնչական կոմիտեի, ոչ էլ առավելևս բարձրագույն դատական խորհրդի։ Ուղղակի այն ընկերները, ովքեր իրենց կաբինետներում նստած էս փնթի որոշումները գրում են, գալիս են դատարան, իհարկե ամոթով են գալի, գերակշիռ մեծ ամասնությունը գալիս է, աչքերը կախ այդ միջնորդությունը կարդում է, թամամ իրավական վեճ էլ չի ստացվում դատարանում, պաշտպանը մի ժամ, ժամ ու կես ճառակարդում, քնի չի 3 րոպե, զանգա կախում դուրս է գալիս, դրա համար ես խնդրում եմ, պետք է այս մարդիկ որոշակի քաջություն ունենան, հասկանալու համար, որ այն քաղաքացիները, ովքեր դուրս են գալիս փողոց, այն քաղաքացիները, ովքեր ենթարկվում են նռնակների պայթյուններից առաջացած վնասների, ովքեր ու նկատմամբ ուղղակի լկտի վերաբերմունք է դրսևորվում, այդ քաղաքացիները դուրս են եկել նրա համար, որ այդ քնիչները աշխատասենյակներ ունենան, կարողանան այդ աշխատասենյակներում որոշումներ գրեն հայոց լեզվով, եւ որպեսի դատարանների պատմության հակած դատավորները կարողանան իրանց գլխի վերևում ունենան Հայաստանի Հանրապետության զինանշանը եւ Հայաստանի դրոշորթը Ադրբեջանի, բայց ելի եմ ասում, չեմ ցանկանում ավելորդ միամտություն ունենալ, տենց մեծ հույսեր ունենալ, ես գրեթե վստահ եմ, որ ես գործելավոճը շարունակվելու է իրանց կողմից, քանի որ անձը, ով շուրջ 20 տարի այդ փրփուրը բերանին փորձել է ապացուցել, որ ոստիկանությունը, իշխանությունը 10 մարդա սպանել, էսա արել, էնա արել, կոշիկ թափահարողները, մարտի 1-ը անընդհատ շահարկողները, այսօր ազգային ժողովի ամբիոնից կանգնում են, ասում են, ոստիկանության աշխատողը պետք է հլը մի հատ էլ դրվատելի արարքը արել, ինչ պատժելու մասին է խոսքը, այսինքն քարտ բլանշ է տալի ոստիկանության, ասում է, գործեք, եթե իմ աթոռի համար եք ջարդում, փշրում, սպանում, ինչ ուզում եք արեք, եթե ոստիկանության քնչականի դատական մարմինների ծառայությունը միտված է Նիկոլ Փաշինյանի աթոռի հովանավորչությանը, ես գրեթե կասկած չունեմ, որ իրանցից ոչ մեկ, այլ նոր պարոն Մինասյանը նշում էր դաշնակցության գրասենյակի վրա հարձակված կամ դաշնակցական Աշոտ Սիմոնյանի նկատմամբ իրականացված խոշտանգման դեպքը, ու ասում ենք, որ այդ գործով մարդ չկա, չէ՞, ու նկատմամբ քրեական հետապնդում կա հարուցված, պետքա լինի, չի լինելու, դրա համար ես, քանի որ որևէ պոզիտիվ ակնկալիք չունեմ իրավապահ բլոկից, մնում է հույսը մեկը, մեր ժողովուրդը, մեր ազգը պետք է հասկանա, որ չկա դաշնակցական ու չդաշնակցական, չկա արցախցի կամ չարցախցի, կա հայ, եւ եթե դու զգում ես, որ դու որոշակի օրենք քո նախնիների առաջ կամ քո գալիք սերունդների առաջ որոշակի պարտավորություն ես կրում, այսօր պետք է դուրս գալ փողոց ու դուրս գալ փողոց այն ըմբռնումով, այն հավաքականությամբ, այն վճռականությամբ, որ ոստիկանությունն էլ հասկանա, որ այլևս իրանց վահանները, սաղավարտները, ի դեպ պարոն Դավթյանը հիշատակեց ռոմացի լեգիոներներին, սրանք ռոմացի լեգիոներ չեն, նա թասիբուներ, կռվում էր իմպերիայի համար, սրանք գենիչերիներ են, գիտեն թե բանը, Բաղրամյան փողոցն էլ դեժզորն է, էլի այս է խնդիրը, պետք է փորձել այս մարդկանց դնել այն իրավիճակի մեջ, որ իրանք այլևս չկարողանան արդյունավետորեն ճնշեն, ջարդեն, փշրեն, կոտորեն։